Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները, այս պահին ներկայացնենք ռազմաճակատում տիրող իրավիճակը եւ ընդհանուր առմամբ տեղի ունեցած գործողությունները։ Այս պահին մարտերը շարունակվում են նույն ուղղություններով, հարավային եւ հյուսիսային ուղղություններով։ Մարտերը այսօր չեն ունեցել նույն համառ ու ծանր բնույթը, ինչ նախորդ երկու օրերին էր, բայց հակառակորդը նորից ձեռնարկել է իր հարձակողական գործողությունները նույն ուղղություններում, նախապես կենտրոնացնելով որոշակի ուժեր, մեր զինված ուժերը հետ են մղել գործողությունները, հակառակորդին պատճառելով զգալի կորուստներ։ Այսպիսով, այսօրվա միայն անձնակազմի կորուստը կազմում է մոտ 400 զինծառայող, 700 վիրավոր, խոցվել է 13 զրահատեխնիկա, 3 ինքնաթիռ եւ 1 ԱԹՍ։ Երեկ եւ այսօր մարտական գործողությունները աչքի ընկան ակտիվ եւ այսպես լայնածավալ տեղեկատվությամբ, որը տարածում են Ադրբեջանի ռազմաքաղաքական ամենաբարձր ղեկավարությունը, Հանրապետության նախագահը, այսինքն Գերագույն գլխավոր հրամանատարը, իր ընտանիքի անդամները, որոնք նաեւ զուգահեռաբար փոխնախագահի պաշտոն ունեն։ Եվ այս կապակցությամբ ինչ եմ ուզում ներկայացնեմ։ Մենք տեսանք, թե ինչպես երեք իրենք իրենց շնորհավորում էին մատաղիսի գրավելու կապակցությամբ, թվարկում էին մյուս փոքր բնակավայրերը, որոնք մատաղիսին հարակից են։ Իսկ այսօր մենք հրապարակեցինք այն տեսանյութը, որ հստակ ապացուցում է, թե ինչպես են ադրբեջանցի զինծառայողները մատաղիսի մերձակայքից ուղակի փախչում հայկական զինված ուժերի հուժկու հրետանային կրակի տակ։ Այսօր էլ շարունակվեց նույն ապատեղեկատվությունը, ընդ որում Twitter-ի տեքստերը փոխելով զուգահեռ, կապված Ջաբրայիլի գրավման հետ, ինչը եւս ապատեղեկատվություն է։ Ես 3 հարց ուղղեցի, եթե Ալիևը վստահ է, որ Մատաղիս ազատագրել, ապա ինչու չի այցելում Մատաղիս։ Մենք բոլոր հիմնավոր կասկածները ունենք ենթադրելու, որ Ալիևը գտնվում է սեփական երկրում ինֆորմացիոն բլոկադայի կամ ապատեղեկատվության տիրույթում, փաստացի երկրի գերագույն գլխավոր հրամանատարը չի տիրապետում իրավիճակին կամ սխալ են զեկուցում, այսինքն ռազմավարական կառավարման համակարգի հետ խնդիր կա եւ զեկուցում են կեղծ ինֆորմացիա, որը նա փորձում է օգտագործել եւ զուգահեռ ողջևորվում է կեղծ ինֆորմացիայից եւ սեփական բանակի ուրեմն պարտությունը հաղթանակ ներկայացնելու համար փորձում է այսպես էժանագին լուրեր տարածել, որոնք շատ հեշտ հերքվում են տեսանյութերով նույնիսկ։ Այստեղ կուզենայի մի բան ներկայացնել, նաև որ այսօր ուրեմն Գանջայի պատմական Գանձակ քաղաքի օդանավակայանին հասցված հարվածից հետո մենք պարզ տեսանք, թե Ալիևը ինչ մակարդակի թքած ունի սեփական քաղաքացիների վրա, բացարձակ ոչ մի աշխատանք չի կատարվել, մեկ շաբաթ է պատերազմ է գնում, մեկ շաբաթ է ակտիվ մարտական գործողություններ են գնում, բայց Ալիևը որևէ քայլ չի ձեռնարկել բավականին մեծ քաղաքի քաղաքացիական պաշտպանությունը կազմակերպելու եւ բնակչության անվտանգությունը ապահովելու տեսանկյունից։ Այն դեպքում, երբ Ադրբեջանի զինված ուժերը հստակ տիրապետելով, որ իրենց իսկ հարվածներից մեկ շաբաթ արդեն տևող հարվածներից հետո, որոնք ուղղված էին Արցախի խաղաղ բնակչությանը, բնակավայրերին, խոշոր քաղաքներին, քաղաքացիական ենթակառուցվածքներին, ապա այսքանից հետո շատ լավ իմանալով, որ Հայաստանի ուրեմն Արցախի զինված ուժերը կարող են պատասխան հարված հասնել ռազմավարական նշանակության ռազմական, շեշտում եմ հատուկ նշանակետերին, ինչի կապակցությամբ Արցախի նախագահը առավոտ նախազգուշացնող հայտարարություն կատարեց եւ որից հետո հետևեց կործանիչ հարվածը, որևէ քայլ չեն կատարել սեփական ժողովրդին որևէ կերպ անվտանգություն ապահովելու համար։ Այս ամենը շատ խոսուն է, շատ հիմնավոր է։ Ուրեմն այսօր Ադրբեջանի զինված ուժերը որևէ նշանակալի մարտավարական գործողություն չեն կարողացել իրականացնել, կրելով կորուստներ հետ են շպրտվել, թեկուզ միայն նաև այն պատճառով, որ թուրքական զինված ուժերի ամենագործուն միջամտությունը այսօր որոշակիորեն չեզոքացվել էր, շնորհիվ մեր հակաօդային եւ այլ ստորաբաժանումների գործողությունների կորուստները այնպիսին են, որ թուրքական օդուժը, մասնավորապես թուրքական ԱԹՍ-ները չեն կարողացել աշխատել եւ դրա համար
այսօր կորուստները ավելի շատ են եղել, առաջ խաղացումները ավելի չնչին, փախուստը ավելի շատ եւ կոպիտ ասած փայլելու տեղ ընդհանրապես չկար, դրա համար էլ հորինված քաղաքների գրավման թվիթերներ ենք մենք տեսնում ցանցում։ Այս պահին ընդհանուր իրավիճակի մասին այսքանը եւ սիրով պատասխանեմ ձեր հարցերին, եթե դրանք կան։ Ուրեմն ունենք հարցեր Հայաստանի նոր Հայաստան լրատվամիջոցի Ադրբեջանի ղեկավարի սուտը հիմնավորելու նպատակով Բաքվում տոնախմբություն է կազմակերպվել։ Շատ բնական է։ Նորմալ է, մենք պատմության ընթացքում շատ ենք տեսել այսպիսի օրինակներ։ Ինքնախապեյությունը առաջին անգամ չէ։ Մենք ցանցով ցույց տվեցինք 16 թվականի կեղծիքը ազատագրելու նույն այդ քաղաքներն ու գյուղերը, մենք ցույց ենք տվել 94 թվականին այդ նույն կեղծիքը ազատագրելու ճակերտավոր իրենց նշված քաղաքներն ու գյուղերը։ Armenpress Ադրբեջանի իշխանություններն այսօր հայտարարեցին, որ Հայաստանի տարածքից հարված է հասցվում Ադրբեջանին, ինչպես կմեկնաբանեք։ Ես այսօր արդյունք ունեցել եմ նաև այլ լրատվամիջոցների հետ աշխատելիս շեշտել այս փաստը, որ ի սկզբանե Հայաստանի Հանրապետության տարածքից հորինված հարվածները ծառայում էին ուրեմն քողարկում եւ այսպես ասած իրենց գործողությունների սանձարձակությունների լեգիտիմություն որպես ճակերտավոր, բայց դրանք անպատիժ չեն մնացել եւ չեն մնա։ Հաջորդ հարցը Arm Life, ինչպես եք այս պահին գնահատում մեր զինվորների մարտական տրամադրությունը։ Ես այսօր եմ եղել ռազմաճակատում, 3-4 առաջորդն եմ եղել։ Մեր զորքի մարտական ոգին չափազանց բարձր է, մանավանդ ժամկետային զինծառայողներինը, մանավանդ երիտասարդ սպաներինը, լեյտենանտներ, ավագ լեյտենանտներ, կապիտաններ, ուղղակի աչքերը փայլում է իրենց ցուցաբերած ուրեմն գործողությունների, ցուցաբերած քաջությունից ու հերոսությունից։ Այսօր ծանոթացել եմ մի հրետանավորի հետ, սպայի հերոսի հետ, ում հերոսության մասին մենք դեռ կանրադառնանք, ով ինչպես է կրակը վարել հակառակորդի ինտենսիվ կրակի տակ վիրավորված եւ մինչեւ վերջի արկը, մինչեւ չի հասել դիմացի մարտկոցների ուրեմն ոչնչացմանը մարտի դաշտից դուրս չի եկել։ Եվ այսպիսի օրինակները ուղղակի բազում են, մենք ժամանակի ընթացքում դրանք կցուցադրենք։ Տարածաշրջանային հարց։ Վրաստանը հերքում իր տարածքով դեպի Ադրբեջանի զինամթերքի տեղափոխման մասին տեղեկությունները, ինչ տվյալներ ունի ՊՆ-ն, գիտեք, այս մասով ՊՆ-ի տվյալները ես չեմ կարող հրապարակել հասկանալի պատճառներով, այս հարցին առնչվող քաղաքական ուրեմն ուղղության որոշումներն ու քայլերը իմ գործընկերները ես վստահ եմ առիթ կունենանք իրենց հրավերով իրանք կմեկնաբանեն, իսկ զինվորականների մասով սա կարծում եմ չմեկնաբանվող տեղեկություն է։ Կենտրոն հեռուստաընկերություն Ալիևը քիչ առաջ հայտարարեց, որ Փաշինյանը պիտի ներողություն խնդրի, բացի այդ Փաշինյանը պիտի մեր զորքը Արցախից դուրս բերելու գրաֆիկ ներկայացնի, ավելացրեց նաև, որ ինքը չի հաշտվի Շուշին հայերի կողմից օկուպացված պահելու մտքի հետ։ Ինչի հետ հաշտվի, չի հաշտվի չգիտեմ, առաջերտին թող փորձի իրեն հիմարացնելու եւ իրեն կառավարման համակարգը վերականգնելու խնդիրներով։ Մնացածի մասին բարբաջանքները վաղուց լսել ենք։ Ալիևի այսպես կոչված ուղերձի մասին ինչ կասեք։ Առանձնատուկ ոչինչ, որովհետեւ նոր բան չտեսանք իր ուղերձում։ Ալիևի վերջին հայտարարությունը, թե պատրաստ է բանակցել, նույն հարցն է ըստ էության, արդեն պատասխանեցի։ Մեր զոհերի վիրավորների մասին դուք շատ լավ գիտեք, որ մենք բարբերաբար հայտնում ենք պաշտպանության բանակը հստակ իդենտիֆիկացնելուց եւ ուրեմն ֆիքսելուց հետո դրանք հայտարարում է պարբերական հաջորդականությամբ առանց որևէ ժամանակային ձգձգման։ Մենք ցավում ենք մեր զոհերի համար, բայց մեր զոհերը սուրբ նահատակներ են մեր հայրենիքի պաշտպանության համար։ Հայաստանի սահմանին ինչ իրավիճակ է։ Հայաստանի Հանրապետության սահմաններին ակտիվ մարտական գործողություններ չկան, հարաբերական հանգիստ է, զինված ուժերը հետևում են հակառակորդի բոլոր գործողություններին, բոլոր վերախմբավորումներին, հետախուզական այսպես նկրտումներին եւ լիովին տիրապետում են իրավիճակին։ Ադրբեջանի կառավարության ներկայացուցիչները թռիչքներ են կատարել Թուրքիա։ Ես անդրադարձել եմ հարցին ու մեկ անգամ չեմ անդրադարձել, որ փաստացի Ադրբեջանի զինված ուժերի կառավարումը, եթե ոչ ամբողջովին, ապա գոնե զորատեսակների մասով հանձնված է Թուրքիայի զինված ուժերին եւ իրանց այդ փոխ այցելությունները, քննարկումները, չգիտեմ եւ այլն, որևէ նորություն մեզ համար չեն ներկայացնում,
Հայաստանի ուրեմն ժողովուրդը, Հայաստանի ուրեմն բանակը, Արցախի բանակը փաստացի կռվում է թուրք-ադրբեջանական զինված ուժերի եւ միասնության դեմ։ Նույն ինֆոլրատվական հարթակ, որքանով են վտանգված Երևանը եւ մոտակա քաղաքները։ Չեմ կարծում, որ Երևանը վտանգված է, բայց այնուամենայնիվ մենք պատերազմում ենք գտնվում։ Տարածաշրջանային ուսումնասիրություններ, վերջին 1-2 օրերին հակառակորդի մոտ նոր զինատեսակներ կամ համալրում նկատվել է։ Հարգելիներս, սա շատ կոնկրետ ռազմական գաղտնիություն պարունակող հարց է։ Մենք տիրապետում ենք անհրաժեշտ հետախուզական տվյալների, որովհետեւ մեր գործողությունները ճիշտ պլանավորենք։ Ինչ է հայտնվել, չի հայտնվել, դրանք մեկնաբանության ենթակա չեն։ Կարծես թե այլ հարցեր չկա։ Շնորհակալություն հայտնենք։ Հետևեք մեզ Երևանից, հետևեք մեզ Ստեփանակերտից եւ 24 ժամ մենք ըստ էության տեղեկացնում ենք թարմ նորությունները, իրավիճակի փոփոխությունները եւ այլն։ Կհանդիպենք։